Ջերմ բարևներ բոլորին, բարեկալուստ իմ խոհանոց։ Սիրելի ժողովուրդ, ինչպես խոստացել է, այսօր ուզում եմ ձեր հետ միասին պատրաստել մեր հայկական ավանդական ապուրներից մեկը, որը հիմիկվա ժամանակվան տարվա եղանակին համապատասխան մեր մոտ մի քիչ սրտոտ է, մռայլ եղանակի անձրևային եւ ուզում ենք տակ-տակ ապուր համտեսել, նամանավանդ այս տոներից հետո, այս իմ հիվանդությունից հետո այս ապուրը շատ համեղ է լինում։ Մի խոսքով պատրաստում ենք ավելուկով ապուր։ Մի տեսականի ունեմ իմ էջում պատրաստած, այս անգամ պատրաստում եմ մեկ ուրիշ տեսականի։ Իհարկե կարևոր բաղադրիչը ավելուկն է չորացված եւ դրա հետ մեկտեղ ավելացնելու եմ արշտամ մեր հայկական եւ ծավալը։ Չեմ ուզում երկարացնեմ, տեսախցիկը բերեմ մոտիկ եւ սկսենք պատրաստելը։ Մեծամասնությունը այս ապուրի բաղադրիչները Հայաստանից են, ավելուկը չորացված բուսած քանդել եմ, մեկ հույսի կարելի ասել 1/3 մասը, մոտավորապես 60-70 գրամ չորացված ավելուկ եմ վերցնում, չեմ մանրացնում, մի հատ եռման ջրի մեջ եմ գցելու 1-2 րոպե, քանի որ ես չեմ չորացրել, որպեսզի իմանամ փափուկ է իր այս վերևի մասերը, կան չէ, մեջներին լինում է թելթել կոթերը, կարծես չորոտ են լինում։ Վերցնում եմ մի հատ եռման ջրի մեջ եմ գցում, այդպես եւ լվացվում է, չորացվածը մի քիչ դրճվում է եւ ավելի լավ եմ հասկանում, լավ որակի է թե ոչ։ Դրա հետ մեկտեղ վերցնում եմ արշտան, ինչպես ասեցի, Հայաստանից եմ բերել, արդեն բոված, մանրացրել եմ, ինչ չափի ուզում եք դուք կարող եք մանրացնել եւ ծավալ։ Քանի մենք երկուսով ենք եւ միշտ պատրաստելուց մի քիչ ավել եմ պատրաստում, որ կարող է պատահական հյուր են գալիս տուն, ունենանք ուտեստը, մոտավորապես մի 4-5 անձի համար եմ պատրաստում։ Իրենք աճող բաղադրիչներ են, այսքանը բավական է, շատ չենք վերցնելու եւ ինչպես միշտ բաղադրիչները կգրեմ բաղադրատոմսի մեջ, ինչ-ինչ։ Արդեն ջուրը ինձ մոտ կաթսայով եռում է, գնանք գազօջախի մոտ։ Սկզբնական այսպես մեծ ուղարկում եմ, հետո կասեմ ինչ եմ անելու։ Երբ գալուց հետո 1-2 րոպե մնում է, բավական է։ 2 րոպե անցավ, բավական է, առանձին տարայի մեջ սառը ջուր եմ վերցրել եւ ցամքոց տեղափոխում եմ այստեղ։ Այսպես եւ սառը ջրով օղողում ենք եւ պարզեցնում ենք։ Ջուրն էլ եմ թափում, թողնում եմ, քամվում է։ Կաթսայով մաքուր ջուր եմ դնում, եռացրած ջուր է պետք լինելու եւ առանձին կաթսայով, ինչի մեջ արդեն որ պետք է պատրաստենք ապուրը, դնում եմ գազօջախի, միացնում եմ, մի կտոր լավ կարակ եմ վերցրել եւ նրան ավելացնում եմ լավ բուսական յուղ։ Շատ առաջներում մեր տատիկները, մեր մայրիկները կարակը հալեցնում են, յուղ էին պատրաստում, ապուրները պատրաստում էին լավ մաքուր արդար տնական յուղից։ Ժամանակով գիտենք, որ շատ այդպիսի մայնություն ունեցող բաղադրիչները օգտագործելու համար առողջական չէ, դրա համար վերցնում եմ ես կարակը բուսական յուղի հետ, իհարկե լավ որակի երկուսն էլ։ Այդպես ավելի թեթևացնում ենք մեր սննդակարգը, այս երկու բաղադրիչները մինչև տաքանում են, գնանք սոխը կտնենք, լավ տնական սոխ առած ենք անելու։ Տեսնում եք, ես կարմիր եւ սպիտակ եմ վերցրել։ Դուք եթե ունենաք, ավելի լավ, եթե ոչ, ինչ տեսականի որ ունեք, այն տեսականին է վերցրել։ Ես ուղղակի սիրում եմ եւ շատերը արդեն գիտեն, եթե բանջարեղեն կամ այնպիսի բաղադրիչներ է գնում, որ կարելի է տարբեր գույն օգտագործել եւ հնարավորություն կա ունեմ, օգտագործում եմ, սիրում եմ այդպես։ Մանր պետք է կտրտենք։ Տեսնում եք, մի քիչ շատ եմ վերցնում։ Հիմա սատանում եմ, ավելացնում եմ կաթսայի մեջ, որտեղ յուղի տեսականիներն են տաքանում եւ կամ այս սխտորի բջեղները մադրեցնում։
Կափարիչով ծածկում եմ, մի քիչ շոգեխաշվում է, նոր հետո տապակելու ենք։ Երկու լավ բավականին մեծ բջիջներ են, սխտորեն վերցնում եւ չքան հնարավոր է լավ մանր կտրտում եմ, մի քիչ սոխը շոգեխաշվում է, տապակելու ժամանակ արդեն սխտորը կավելացնեմ։ Լավ մանրացնելուց հետո այսպես մի կողմ եմ թողնում, մինչև սոխը շոգեխաշվի, լավ այստեղ համեմ է գնում, միայն կանանչեղենից համեմ է ավելացնելու, ըստ ցանկության կարող եք եւ սամիթել ավելացնել, եւ որպես համեմունք ձեր պղպեղ աղայի հաշկ է եւ համեմ աղացած կավելացնեմ։ Այս վերևի մասերը մանր կտրտում եմ, տերևները թողնում եմ, որ ապուրի մեջ գցենք վերջում։ Սա սոխարածի մեջ եմ ավելացնել։ Մի հատ սոխարածը խառնեմ, տեսնեմ, եւ կանք շարունակենք։ Սա այսպես մի կողմ եմ թողնում։ Հիմա անցնում ենք ավելուկին։ Արդեն սառել է, լավ է։ Մի հատ այսպես մզում եմ։ Հեղուկը թափում եմ։ Նայում եմ այդ վերևի մասերը, եթե փափկոտ է, թելոտ չէ, տեսնում եք, թելոտ չէ, լավ է։ Եվ հիմա կրատով կտրտում եմ ավելի հեշտ, հարմար կտորներ եմ կտրում, որ գթալով ապուրը համտեսելու ժամանակ հարմար լինի վերցնելը։ Նոր միացողների համար, եթե ցանկանում են, իմ էջում մի տեսականի ունեմ պատրաստած որպես ապուր, մի տեսականի էլ ունեմ որպես աղցան պատրաստած։ Կարող եք միանալ, հղումը կտեղադրեմ, նայեք։ Կարևորը ժողովրդյան պատրաստում ենք, ինչպես միշտ ասում եմ, հավեսով, լավ տրամադրությունով, յուրաքանչյուր տեսականի ինչ ուզում ենք պատրաստենք։ Եթե անտրամադիր լինենք, մտածում ենք կարևորը ինչ-որ մի բան պատրաստենք, որպեսզի տան անդամները ստոված չմնան, հավատացեք, այն համը չի ունենա, ինչքան որ հոգով, սրտով տրամադրվում ենք եւ պատրաստում ենք։ Այսպես կտորներով, տեսնում եք։ Ձեռքերս լվամ եւ գնանք գազօջախի մոտ, արդեն բավական է շոգեխաշվի սոխը։ Կափարիչ վերցնում եմ, այստեղ ավելացնում եմ սխտորը մանրացրած, որպեսզի ապուրը համեղ լինի, իհարկե սկզբնական սոխարածը համեղ ենք պատրաստում, մեծ նշանակություն ունի, համ ենք տալի մի քիչ, աղ եւ ավելի լավ է թարմ պղպեղ կամ տրորեք կամ աղացեք։ Ճաշակի ինչ պղպեղներ որ ցանկանում եք։ Մի հատ խառնում եմ, մի քիչ ուժեղացնում եմ, որպեսզի տապակենք։ Սոխը պետք է մի քիչ թափանցիկ դառնա եւ կարմրի։ Մինչև սոխարածը տապակվում է, ձեռքի հետ ես անընդհատ կխառնեմ, այստեղ վերցնում եմ ալյուր, պետք է ալյուր ավելացնենք եւ ալյուրը ուզում եմ բովեմ։ Երկու լավ ճաշի թալ վերցնում եմ ձեռքի հետ անընդհատ խառնելով, որպեսզի մի ավասար բաց գույն շագանակագույն է ստացվելու։ Քանի որ արշտան բոված է եւ ծավալը պետք է սոխարածի հետ մի քիչ տապակեմ, ալյուրն էլ բովեմ, ավելի համեղ կստացվի ապուրը։ Սոխարածին ավելացնում եմ այս կանանչու վերևի մասերը։ Խառնում եմ։ Ալյուրը աչքաթող չենք անում, որովհետև որ տաքանում է տապական, սկսում է արագ բողելը եւ գնդիկներ չստացվելու համար անընդհատ ձեռքի հետ մի ավասար խառնում եմ։ Այսպես ալյուրը բովում եմ եւ հիշում եմ, որ ինձ մեկնաբանած եք, ցանկացած եք տեսնել, ինչպես են պատրաստում խավից, համարյա նույն տարբերակով ալյուրը սկզբնական բովում ենք, փոքր երեխաների համար ենք ամասնությունը սարքում խավից, փոքր ժամանակվա համը վերհիշենք, մի անգամ կպատրաստեմ։ Բավական է, շատ չեմ կարմրացնում, որովհետև խավից չենք պատրաստում։ Ասեցի բաց գույն լինի, նամանավանդ որ
տապակեն տաք է, ձեռքի հետ խառնում ենք մինչև հովանալը, որովհետև իր գործողությունը կկատարի։ Նոր ջրով բացելու եմ։ Այս արդեն ապուր պատրաստվել ընթացքում եմ ավելացնելու։ Ուշադիր եղել, այստեղ ես մանրացրած ընկույզ ունեմ պատրաստ, շատ դեպքերում եք տեսել ինչպես եմ մանրացնում, մեկ լավ ճաշ թավ ավելացնում եմ սոխառածին, հետը մի քիչ տապակվի, ընկույզը տապակելով ավելի կբացվի, իր մեջի յուղայնությունը կխառնվի այս ամենի հետ և ավելի համեղ կստացվի։ 1 րոպեի չափ այսպես տապակվի, ավելացնում եմ ձավարը։ Այստեղ նշանակություն չունի, մանր կլինի, խոշոր կլինի, ինչ տեսականի ունեք, այն էլ կարող եք ավելացնել։ Նախորդ դրճել եմ, լվացել եմ և ընդհանրապես այս ավելուկը պատրաստելուց ապուրը տարբեր տեսակի պատրաստում են, ամեն տեսականի հատիկավորներ էլ ավելացնում են, կամ որ ոսպով են պատրաստում, կարմիր հատիկ լոբիով են պատրաստում։ Ես ուղղակի ցանկացա, որ այսպես արշտա հայկական մեր Հայաստանից եմ բերել և այս ծավալը նորից Հայաստանից է, որ այստեղ այդ երկրում բնակվելով հայկական բաղադրիչներով նամանավանդ այնտեղից բերած պատրաստենք, գոնե զգանք մեր հայկական համն ու հոտը։ Եվ հիմա պատրաստելուց կարող է պատահի արշտա չունենալ, թե հեռու եք բնակվում հայրենիքից, այլ քաղաքներում կարող է չկարողանաք ճարել և չեք կարող պատրաստել, իհարկե այն ժամանակ ծավալը ավելի շատ եք վերցնելու։ Բավական է, ավելացնում եմ ծավալը։ 2 րոպե ծավալն եմ այս ամենի հետ թողնում մի քիչ տապակվի և ավելացնելու ենք եռացող ջուր։ Ի դեպ, այստեղ միանգամի դլացնում եմ համեմը մի կես թեյի կտավ, բավական է, արդեն լավ տապակվում է, ձայները լսում եք այս բրբջակները։ Հիմա ավելացնում եմ եռացող ջուրը, ավելացնում եմ ավելուկը, մանրացրած արշտան, քանի որ արշտան մի քիչ դժվար եփվող է, մի քիչ երկար է տևում։ Այդպես եփելուց հետո կափարիչը կիսատ դնում եմ վրան, գոլորշին դուրս գա և միջին կրակով թողնում ենք եփվի։ Մոտավորապես մի 15 րոպե, ձեռքի հետ մեկ-մեկ կխառնեմ, կհանդիպենք մի 15 րոպեից կասեմ ինչ ենք անելու։ Գոլ ջուրը լցրեցի ալյուրի վրա, տեսնում եք կարծես խավից դարձավ։ Ուղղակի բաց գույնն է։ Հիմա այս եռացող ապուրի վրա եմ ավելացնում և անընդհատ ձեռքի հետ խառնում եմ, կամաց ավելացնելով։ Ինձ մոտ մի 15 րոպե որ անցել է, համարյա արդեն ապուրը պատրաստ է լինում։ Այս ալյուրն էլ ավելացրեցինք, աղ եմ ավելացնում, աղը ըստ ճաշակի։ Ես գիտեմ մոտավորապես ավելացնում եմ։ Թարմ պղպեղ եմ աղում, արշտան։ Արդեն համարյա պատրաստ է։ 2-3 րոպե այսպես եփվում է, կանաչին ավելացնում եմ և հանգցնում եմ, արդեն պատրաստ եմ։ Թողնելու ենք հանգցրած մի 5 րոպե մնում է, որ համերը իրար հետ լավ խառնվեն, հանգստանում է ապուր և մատուցման ափսեի մեջ ենք տեղափոխելու։ Ավելացնում եմ կտրած համեմը, մի փոքրիկ թողում եմ մատուցման ժամանակ, հատ խառնում եմ, հանգցնում եմ, ծածկում եմ, արդեն պատրաստ է մեր ճաշը, մատուցման ափսեի մեջ եմ տեղափոխում, բույրմունքը ամբողջ խոհանոցում կանգնել է ժողովուրդ ջան։ Գնանք մատուցման ափսե մի փոքրիկ տեսք տանք և համտեսենք։ Ընկույզ ավելացնում մատուցման ժամանակ և սխտոր, ով ինչպես ցանկանում է, քերած սխտոր, շատ համեղ է լինում և համեմով փոքրիկ տեսք ենք տալիս։ Ահա մեր ավանդական արշտայով և ծավալով ավելուկով ապուրը։ Հիմա մնում է որ փորձենք։ Տաք է, բայց պետք է համտեսեմ, որ ասեմ ինչ համն է։ Ամբողջովին կեփվել է,
Եվ արշտան է շատ լավ եղել, եւ ծավալը, թանձրությունը տեսակ ինչպես է ստացվել, շատ համեղ, բուրավետ, մեր հին ժամանակներն ենք ընկնում, այդ համը մանկության, փորձեք, պատրաստեք ժողովուրդ ջան, շատ հիանալի, արագ պատրաստվող այս ժամանակին եղանակի հետ համապատասխան շատ համեղ ապուրի։ Ես մատուցման ժամանակ եւ պատրաստում եմ լավաշի կտորներով չիպսեր, կարծես չորացնում եմ այդպես եւ հետը միասին համտեսում եմ։ Այն մի տեսականի ապուրի ժամանակ ավելուկով պատրաստած ունեմ, կարող եք տեսնել ինչպես եմ պատրաստում։ Ինձ թվում է հասկանալի եղավ, պատրաստեք, մեկնաբանեք, ասեք ինչպես է ձեր մոտ ստացվում, ձեր դուրը եկավ թե ոչ, դրեք ձեր լայքերը, չմոռանաք, ձեր հետ շատ հավեսով պատրաստում եմ եւ հիանալի էլ ստացվում է ժողովուրդ ջան։ Նոր միացողներին բարի գալուստ իմ խոհանոց, այս խոհանոցի մասին փոխանցեք ձեր ծանոթներին, որպեսզի ավելի շատանանք, ավելի մեծանա մեր խումբը, ամեն կիրակի հավաքվում ենք եւ շատ հետաքրքիր ժամանակ ենք անցնում։ Եվ այսքանով ժողովուրդ ջան, հաջողություններ ձեզ, Աստված պահապան մեզ բոլորիս։